ինքնատիպ բանա եւ մեծամասնության տեղացիք արդեն սովորել են զաթարը։ Զաթարը Լահմաջոն, Լիբանանյան պիցաներն ու Նապոլիի խոհանոցի այլ ուտեստներն արդեն հայկական մենյուում են։ 1997 թվականին Հալեպում հիմնված սննդի կետը 2014-ին մտավ հայաստանյան շուկա։ Խոհարարը Քրիստափոր Սահակյանը դեռ դպրոցական տարիքից հորն օգնում էր ուտեստներ պատրաստելիս։ Հիմա հայրենիքում եմ, դանակն ու պատարա քաղաձեռքին։ Եկել եմ հայրենիք ու սկսել եմ արդեն իմ գործով, խմորի գործով, Լահմաջո, Սիրիական ավելի տարբեր խմորեղեններ, որ արդեն տարածվեցավ Հայաստանում, բոլորներ արդեն գիտեն ինչ է Զաթարը, Լահմաջոն։ Քրիստափորն այնքան շատ էր ուզում իր հորպես լավ խոհարար լինել, որ խոհանոցից դուրս չէր գալիս։ Ընտանիքում 3 եղբայր են, ինքն ամենափոքրն է։ Ուժպիտով է նշում, որ միշտ եղել է հոր կողքին, եւ օգնում էր, եւ սովորում։ Ասում է, հիմա հաճախորդները դժվարությամբ են տարբերում, կերակուրը պատրաստել է ինքը, թե հայրը։ Ներկա պահին իմ հաճախորդները ավելի դեղացիներն են, քան սփյուռքահայ։ Այդ բանով ավելի ուրախ եմ, որովհետև ավելի սովորում են ու գալիս են, իրանք են պահանջում։ Խոհանոցից դուրս Քրիստափորը սպորտսմեն է, ազատ ժամանակ ֆուտբոլ է խաղում, հանգստյան օրերն էլ նա խնդրում է անցկացնել քաղաքից դուրս, հեռու աղմուկից ու Երուսեռից։ Այցելությունների թոփում են Դիլիջանը, Սևանը, Ջերմուկը, բայց ամենաշատը նրան կարելի է տեսնել Տաթևում։ Քրիստափորը հոբի էլ ունի։ Ես Սիրիայում պարել եմ 4 տարի հայկական պարախումբից, ստեղ շարունակեցինք մեր խումբը մի քանի հոգի ներկաներով, մի քանի տղա, մի քանի աղջիկով միասին կազմեցինք մեր խումբը եւ կազմեցինք մեր հարսանեկան բարերի լինումը, որ պատվերները գալիս, գնում ենք, պարում ենք։ Մինչ այդ Քրիստափորին սպասում են խոհանոցում, պետք է խմորին ավելացնել ցիտրոնի խառնուրդ եւ արևելյան նախաճաշը պատրաստ է։